Roma Shakhtyor. Այս թիմերի առաջին հանդիպմանը իմ բոլոր կանխագուշակումները աշխատեցին եւ հույս ունեմ, որ այս խաղում նույնպես ամեն ինչ լավ կստացվի։ Առաջին խաղում Roma-ն պարտվեց, այդ իսկ պատճառով այս խաղում նրանք պետք է սկսեն բավական ագրեսիվ գրողներով, միանշանակ նրանք ձգտելու են արագ գոլի հեղինակ դառնալ, ինչը ավելի կթեթևացնի նրանց համար ամբողջ խաղի ընթացքը։ Շախտյորը այն թիմերից չէ, որը կարող է պաշտպանվել, այսպես ասած, ավտոբուսը կանգնեցնել սեփական դալպասի առջև, նրանք էլ կգրող են։ Եվ որքան էլ որ ես հավատում եմ եւ երկրպագում եմ Շախտյորին, այնուամենայնիվ այս խաղում մի փոքր այլ կերպ կփորձեմ երկը գուշակել, ասեմ, որ ես կարծում եմ Roma-ն կհաղթի կամ խաղա ոչ ոքի, իսկ խաղի երկը կլինի տոտալ 1.5-ից ավելի։ Այսքանը, շնորհակալություն խաղացեք հաճույքի համար։ Չեմպիոնների լիգայի 1/3 կեսաֆինալի շփուլի պատասխան հանդիպումների ժամանակն է։ Շախտյոր Ռոմա դիմակայության առաջին խաղում աշխատեց առաջարկածած խաղադրույքային տարբերակը, ճիշտ էր, իր առաջարկած տարբերակում նաև իմ մրցակից Վահեն, ովի տարբերությունից ավելի բարձր գործակից ապահովեց, ենթադրաբար ավելի շատ գումար վաստակեց։ Այդ իսկ պատճառով Roma Shakhtyor պատասխան խաղում փոքրինչ ռիսկի պետք է դիմեմ, այսպես ասած, վաբանկի գնամ, ընդհանուր հաշվով Վահեից վերջնական արդյունքում առաջ անցնելու նպատակով։ Roma Shakhtyor պատասխան խաղում Vivaro Batli, այս խաղային օրվա շրջանակներում առաջարկում եմ խաղադրույք Roma ելք և գոլերի քանակ 3.5-ից ավելի։